բանտաշերտում եք հասարակական կարծիքը, հանրությունը պատմություն, այ հասարակական կարծիքը եւ հանրությունը բուրն արձագանքել է բացասական է գնահատել Հունան Պողոսյանի նշանակումը, ես վստահ եմ, որ հետևել եք այս քննարկումներին, ինչպես եք գնահատում Հունան Պողոսյանին նախկին իշխանությունների ներկայացումը։ Անկեղծ ասած չեմ հասցրել հետևել, որտեղ կառավարության ինստից հետո միայն եւ միայն ընտրական օրենսգրքով եմ հասցրել զբաղվել եւ այստեղ եմ եկել, բայց եթե ասում եք, նաեւ կասկածի տակ չեմ դնում, կարող եմ ասել հետեւյալը. Նոր Հայաստանում պիտի հնարավորություն ունենան բոլորը, անշուշտ կան ինչ-որ գծեր, երբ որ ասում ենք բոլոր, խոսքը չի գնում նրա մասին, ով երեք մարդ էր սպանել եւ այսօր կարող է ինչ-որ բաներ ունենա, հա, բայց մեծ հաշվով այդ Նոր Հայաստան կերտելուն մասնակցելուն պիտի կարողանա երկրորդ շանսի գաղափար ընդհանրապես, այս երկրորդ շանսի պիտի կարողանան ունենալ բոլորը, մենք մշտապես ասել ենք, մեր ձեռքը մեկնած է եւ օթում է եւ բոլոր նրանք, ովքեր ուզում են նոր խաղի կանոններով կարողանալ աշխատել, արարել, կապ չունի բիզնեսում, հանրային ծառայության մեջ եւ այլ, նրանք պիտի այդ հնարավորությունը ունենան։ Իհարկե նաև քաղաքական հայեցողության հարց կա, այսինքն բոլորը չեն, որ կարող են, այսինքն կառավարությունը ի վերջո կարող է իր հայեցողությամբ ընտրել, այսինչ մարդու նշանակել, այսինչ պաշտոնում թե ոչ, տվյալ դեպքում նպատակահարմար է գտել կառավարությունը եւ վարչապետը շարունակել աշխատել Հունան Պողոսյանի հետ։ Ես կարծում եմ եզրակացություններ անցյալի հետ կապված բեռ, այո, կա, ինչպես կա նաև այլ պաշտոնյաների հետ, ինչպես կա նաև ազգային ժողովի բազմաթիվ պատգամավորների հետ, որոնք եւ ապացուցեցին եւ վստահ եմ դեռ կապացուցեն, որ այնուամենայնիվ պատրաստ են եւ ցանկանում են նոր կանոններով Նոր Հայաստանում ապրել եւ նպաստել այդ Նոր Հայաստանի օր առաջ գալուն, հա։ Հիմա ես հուսով եմ, որ Հունան Պողոսյանը նորից այս մարդկանցից մեկն է եւ առաջիկայում աշխատանքը, ելի եմ ասում, անցյալի բեռ կա, բայց եկեք տեսնենք առաջիկայում ինչ կլինի։ Գուցե Հունան Պողոսյանը, եւ ես վստահ եմ, որ անպայմանորեն Հունան Պողոսյանը կարդարացնի իր նշանակումը, ինչ վերաբերում է անակնկալը, չգիտեմ ում համար է ոնց անակնկալ, մենք միշտ ասել ենք, որ մենք պատրաստ ենք եւ ոչ մեկ չպիտի հայտնվի այդ գծից այն կողմ, եթե իհարկե որոշակի բաներ առողջամիտ բաներից ելնելով նորից եմ ասում, նշի որ երեք մարդ հասպանել եւ կկարողանա, ոչ, հանրության կարծիքը շատ կարեւոր է, բայց շատ կարեւոր է, որ բոլորս գնանք այդ համերաշխությունը շահարկվում է, չարչարկվում է եւ բան, բայց սա մեր համար իսկապես արժեք է եւ մենք իսկապես գնում ենք այդ ճանապարհ, այո, համերաշխություն նշանակում է ես եւ դուք ունենք բազմաթիվ խնդիրներ, օրինակ, բայց ինչ որ ձև պիտի ջանք գործադրենք իրար հետ շարունակելու ճանապարհը, չենք կարող, չէ՞, ընտրել 10,000 մարդու, ասենք ինչ որ նախքին պաշտոնյաների, բիզնեսմենների, նրանց հարազատների, թիկնապահների, նրանց ընտանիքների եւ վտարել Հայաստանը, սա ճիշտ չի, չէ՞։ Բայց չի կարծում, որ հակառակ էֆեկտը կարող է ունենալ եւ վնասել նաեւ արկանշին կարող է։ Ամեն ինչ կարող է լինել ընդհանրապես։ Ուղղակի սա քաղաքական համարձակություն է եւ ազնվություն։ Եթե մենք կարծում ենք, որ պիտի գնանք համերաշխության, մենք դա ցույց ենք տալիս մեր բարքագծով։ Բայց իսկ ուզի ձեր կադրային, հա, այսպես ասած, քաղցն եք, հա, բան անում այդ համերաշխության անկախ բան անում, գուցե կարողանաք կադրային խնդիր ունենալ։ Ես չի համաձայնվի ձեր հետ, եւ ձևակերպումը կարծում եմ տեղին չի, կադրային քաղց չկա, կա փորձ լինել ավելի ներառական։ Այսինքն հնարավոր է Սերժ Սարգսյանին, քանի որ դուք նշեցիք, եթե մարտհասման չի եւ այլն, այդ առաջին էշելոնում։ Դե Ժորժ ջան, իհարկե պիտի խոսենք ողջախոհության որոշակի շրջանակներում։ Պարզ չի, որ Սերժ Սարգսյանին չենք առաջարկելու Կոտայքի մարզպետի պաշտոնը։ Դուք ասացիք համերաշխություն, չպետք է վտարենք, բայց ո՞րն է այս սկզբունքը։ Կան որոշակի չափանիշներ, չափանուշներ, օրինակ քրեական արարքներ, թույլ հանցանքներ կատարած չլինել, մարդասպանությունա, չէ՞, օրինակ։ Եվ երկրորդ, այնուամենայնիվ, սա շատ կարևոր էական պահ, եղած չափորոշիչների այդ շրջանակների սահմաններում որոշակի նաև հայեցողություն կա։ Այսինքն այդպես չի, որ շատ բանաձևային չի, եթե սրան բռնես, ուրեմն պարտադիր պիտի ունենա որևէ նշանակում կամ չունենա, հա, այնտեղ նաև հայեցողություն կա, իվերջո քաղաքական պաշտոնների մասին ենք խոսում եւ հայեցողական պաշտոնների։ Այն Հունան Պողոսյան երբ ոստիկանապետ էր, այն որին նրան այսօր գործուղեցիք, այդ մարզում այսպես բեսպլիտել էր Խաչատրյանը, Սուրիկը եւ նրան տանիքի, հա, տղան,
զբաղություններ էին գործում եւ նա մատը մատին չէր տալիս։ Հիմա Հունան Պողոսյանը այդ քրեական process-ներին գործընթացներին մաս կազմում է, թե ոչ եւ եթե կազմում է, ինչպես եղավ որ նա գործող։ Նաեւ լրագրողների ես հակառակ ասեմ, այո, նաեւ գուցե նաեւ իմ հանդեպ, հա, ես 2004 թվականից զանազան քաղաքացիական ակցիաների եմ մասնակցել, շարժումների եւ եւ Ժորժ ջան, նաեւ մարդ կար, որը ինձ չասեմ հարվածել էր, բայց ոչ այնքան քաղաքավար էր վարվել, օրինակ, որևէ քաղաքական ակցիայի ժամանակ, եւ հետո ես ներկայ եմ իմիջոցառման, որտեղ այդ մարդը պարգևատրում էր ստանում։ Պետք է իսկապես լինել ավելի լայնախոհ եւ քայլ անել այդ հոգեբանական բարիերը հաղթահարել եւ գնալ համերաշխության։ Նորից եմ ասում, սա շատ կարեւոր բան է։ Եթե մենք գնանք բոլոր նախկիններին մերժելու ճանապարով, մենք լավ տեղ չենք հասնի եւ մենք չենք ունենա ի վերջո այն երազանքների Հայաստանը, որի համար այս ամբողջ պատմությունը ընդհանրապես եղավ։ Ներում եք, այսինքն այս քաղաքական անցյալի համար տարբեր անձանց Այս էլ է կարևոր հարց, սա վարչապետն էլ էս բառը օգտագործեց, ես էլ եմ ուզում ասել, սա ինդուլգենցիա չի, բնականաբար բոլորին որևէ բանի մեջ է։ Մենք կարող ենք պայմանավորվել, որ շատ լավ, դուք եղել եք այս համակարգի մաս, ես ինչ բանին աչք եք փակել կամ ինչ, եւ ընդհանրապես այդ ամբողջ որևէ չափով ամեն մեկ իր փոքրիկ չափով կամ մեծ չափով որոշակի քաղաքական պատասխանատվություն է գրում նաեւ ամբողջի համար, հա։ Օկեյ, ներում ենք, շատ լավ, բայց եթե, բայց սա չի նշանակում վերջ, հասկանուք, եթե պարզվի, որ այդ ամենից բացի ձեր հետևում մի հատ էլ, մի հատ, ինչպես ասում են, սկիլետ կա շկաֆում, այլ, հա, այլ մի հատ խնդիր կա, օրինակ, որևէ քրեական հանցագործումը, սա չի նշանակում, որ վերջ դու այդ համաներում արդեն եղել ես։